Վերջին 10 տարում կիսովչապ կրճատվել է տուբերկուլոզով նոր հիվանդների թիվը, իսկ մահացությունը ավելի քան 3 անգամ։ ՄԱԿ-ի բարձրամբիոնից առողջապահության նախարարը տուբերկուլոզի նոր և կրկնվող դեպքերի մասին է խոսել։ Հայաստանը ներկայացրել է հիվանդանոցներում տուբերկուլոզի բուժման ֆինանսավորման նոր մեխանիզմ, հիվանդների ընդունելությունը կրճատվել է մոտ 60%-ով, նվազել են հիվանդանոցային բուժման տևողությունն ու ծախսերը։ Տուբերկուլոզի բուժումը Հայաստանում համընդհանուր հասանելի է, ապահովված է անվճար բուժում բոլոր հիվանդների համար, դեղորայքի պակաս էլ չկա։ Միջազգային աջակցության շնորհիվ օրինակ ներդրվել են արտաթոքային տուբերկուլոզով հիվանդների տնային բուժման մոդելներ ընտանիքի անդամների ներգրավմամբ։ Վեոլիա ջուր ընկերության հետ խնդիրները պետք է լուծվեն պայմանագրային պարտականություններով և երկկողմ բանակցություններով, արձանագրել են ազգային ժողովի նախագահ Արա Բաբլոյանն ու ընկերության արևելյան գոտու գործադիր փոխնախագահ Մալիկա Գենդուրին։ Արա Բաբլոյանը կարևորել է հանդիպումը հայ-ֆրանսիական բարեկամությունը և երկու երկրների համագործակցությունը ամրապնդելու գործում։ Հայաստանի արտգործնախարարը Նյու Յորքում հանդիպել է Ադրբեջանի արտգործնախարարի հետ, նախ ընդլայնված ձևաչափով ապաբանակցել են առանձին։ Երկու երկրների արտաքին քաղաքական գերատեսչությունների ղեկավարների հանդիպումը կայացել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների միջնորդությամբ։ Մնացականյանը վերահաստատել է, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության բացառապես խաղաղ կարգավորման վերաբերյալ Հայաստանի դիրքորոշումը մնացել է անփոփոխ։ Զրուցակիցները պայմանավորվել են շարունակել երկխոսությունը համանախագահների տարածաշրջան սպասվող այցի շրջանակում։ Զորապ Մնացականյանը Նյու Յորքում հանդիպել է նաև ռուս պաշտոնակցին, Լավրովն ու Մնացականյանը քննարկել են երկկողմ և տարածաշրջանային հարցեր։ Հատուկ ուշադրություն է հատկացվել միջազգային համաժողովներում հայ-ռուսական գործակցությանը։ Ավելի վաղ Մնացականյանը հանդիպել էր նաև Սիրիայի հարցով ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի հատուկ բանագնացի և Հնդկաստանի արտաքին գործերի նախարարի հետ։